սակայն այս բաների բյուջեի հետ կատարումների մասին խոսքը որ ամբողջապես ազգային ժողովում այս պատահական բանը եղել Երուսաղեմի հանրապետությանը հայտնել էր չի լսել Ուրեմն մեր պահանջը, մենք տեսնում ենք որ անգամ պարտությունից հետո, անգամ պատերազմ 44-օրյա պատերազմում հարսանագրած է, աղետալի պարտությունից հետո մեր քաղաքականությունը չի փոխվել, պետական քաղաքականությունը չի փոխվել դեպի ռազմարդյունաբերության զարգացում։ Ուղիղ 1 տարի առաջ այսօրը նորից բայրակթարներով ադրբեջանցիները հարցակում գործեցին եւ ելի նույն կերպ մենք անպաշտպան էինք, ինչպես որ 44-օրյա ժամանակ եւ ես վստահ եմ այսօր էլ նույն կերպ մենք անպաշտպան ենք, այսինքն մեր պահանջն այսպիսին է, ռազմարդյունաբերության զարգացումը դարձնել pedagogan քաղաքականություն, վերել օրակարգ, այսպես ասած առաջին պլան։ Այս օրերին ինչի հենց այս օրերին։ Այս օրերին մենք տեսնում ենք, որ տարբեր խրախճանքի միջոցառումներ են կազմակերպվում, տարբեր փառատոններ են կազմակերպվում։ Հիմա տեսնում ենք, որ տարբեր երկիշներ են հրավիրվում միջազգային, հա, Արդասամանյան, Օդար երկրա, եւ աշխաբաշխական գումարներ են ծախսվում այդ երկիշներին Հայաստան բերելու համար, իսկ ռազմարդյունաբերության զարգացմանը ոչ մի կոպեկ։ Մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում կան տարբեր խմբեր, ովքեր կամավոր կերպով փորձում են նույն ասենք բարելակթարների դեմ հակաբարելակթարական միջոցներ ստեղծեն, անօթաչու սարքեր ստեղծեն, ռոբոտ հարձակվողական, ռոբոտ պաշտպանվողական տարբեր զինատեսակներ ստեղծեն եւ պետության կողմից, իշխանության կողմից, բացարձակ կներեք էլի։ Բացարձակ տեսնում ենք, որ զրո ուշադրություն է եւ մեր պահանջը հստակ է, մենք այստեղ ասում ենք այո ռազմարդյունաբերությանը, ոչ խրախճանքին, ժանդախտի պահին եւ ոչ տեսարան զվարճանքներին։ Մեր պահանջը պարզ, հստակ է։ Ճիշտ ասած, պատերազմից հետո կանքը այսպես որպես այսպեսին ակցիա չէր նախաձեռնել դերևս, սա առաջինն է։ Միջև պատերազմը մենք ունեցել ենք մի քանի օրակարգեր, Ստամբուլյան կոնվենցիայի վավերացմանը, ունեցել ենք Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը եւ ունեցել ենք Նաիրիդի վերագործակման պահանջը։ Մեր պահանջներից երկուսը մենք հասել ենք, Նաիրիդին դեռևս չենք հասել եւ ես հստակ եմ, որ Նաիրիդի վերագործակման պահանջը էլի օրակարգ կգա։ Հիմա մենք ռազմարդյունաբերության զարգացումը վերցում ենք, որովհետեւ այսօր տեսեք հիմա ինչն է կաշկանդում մեզ։ Մեզ կաշկանդում է Արցախ հայությունը, շրջափակված է 235-ից ավելի, մենք այսպես անվտանգային խնդիր ունենք։ Եվ այս պահին շատերը ասում են հիմա այս պահին միգուցե շեղող է։ Ես մենք վստահ ենք, որ շեղող չէ, ռազմարդյունաբերության զարգացումը հենց այն անկյունակարային կետն է, որով մենք կարող ենք շրջադարձ կատարել եւ որով կարող ենք Հայաստանի Հանրապետության այսօրվա անպաշտպան վիճակը, այս թույլ վիճակը, այս հա, այս հողորդացող հարևանի այս քիթը բարձր պահած այս վիճակը մենք կարող ենք փոխել եւ մենք հավատում ենք, որ սա ռազմարդյունաբերությամբ կարող ենք։ Դուք մի բան եք պահանջում, որ ռազմարդյունաբերության զարգացումը, որ մեր պետությունը, մեր ղեկավարությունը անգամ չի կարող մի տրամադրած գումարներով, հա, վճարած գումարներով զենք բերել Հայաստան, այսինքն ասում են փողոտովել են, զենքը չի կարող։ Իսկ ինչի մասին խոսքը կարող լինել, եթե մենք անգամ չենք կարող առնել, որ մնաց ռազմարդյունաբերության զարգացումը։ Նախ ձեր տված հարցը եւս մեր պահանջը ավելի լեգիտիմացնում է, ինչի մենք ընկնեինք դեռնե դուր աշխարհի այս կամ այն երկրից զենք փնտրեինք, եթե հայկական միտքը, հայկական պոտենցիալը, հայի պոտենցիալը ի վիճակի է ինքը զենքերը ստեղծել ու ժամանակակից զենքերը ստեղծել, եւ հենց այս խնդիրը, որ մենք ուրիշտեղ զենք ենք պատվիրել եւ չեն կարողանում հասցնել Հայաստան, առավել եւս դարձնում է մեր պահանջը օրակարգային։ Մենք պետք է մինիմում մեր անվտանգային հարցերը կարողանանք լուծել, մենք պարենային անվտանգությունը եւ ռազմական անվտանգությունը մենք պետքա կարողանանք ավտոնոմ կազմակերպել, անկախ մենք մեր ուժերով պետքա կարողանանք կազմակերպել Հայաստանի Հանրապետություն։ Այո, մենք դեմ չենք օդարների զենք գնելուն, դեմ չենք, բնականաբար անհրաժեշտ է, բայց երբ որ մեր պոտենցիալը չի օգտագործվում, սա մեր համար հանցավոր է, անթույլատրելի է, եւ պետք է սա Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գիտակցեն, որ այսօր որ այս գումարները ծախսում են, տեսեք, ասում են 8 միլիոն դոլար են տրամադրելու Ջենիֆեր Լոպեսին, չգիտեմ,
1 միլիոն մի տեղ են ծախսում, 5 միլիոն մի տեղ են ծախսում, անգամ հրապարակումներ եղան, որ 23.5 միլիոն դոլար պետք է տրամադրեն, ես անուններ չեմ հիշում ինչ էր, հա, ինչ որ այ էդի մեզ համար ինքը զրո արժեք ունեցող, հա, հիմա սա հանցավորություն է, սա ուրիշ բան է, որ իշխանությունները կամք չունեն, մենք այստեղից կարող ենք խոսել, որ իշխանությունը նման քաղաքականություն, նման ցանկություն չունեն ռազմաշինաբերությունը զարգացնելու։ Եվ հենց դրա համար էլ որ մենք այսօր այստեղ ենք։ Եվ ես կոչ եմ անում մեր քաղաքացիներին, որ անտարբեր չլինեն, անտարբեր չլինեն, կարողա թվա մարունք է, ասենք Նայիրիդի հարցը, թվա մարունք է, բայց մարունք չէ, հենց մեր անվտանգային հարցերի կարևոր բաղադրիչներ է, թվա ռազմաշինաբերությունը զարգացում է, պատկերացրեք 150 գազմագերբության, 150 գազմագերբության, կարող են 200 հազարական դոլար բաժանել, այս գումարներով, որ հիմա իրանք տալիս են մի երկու ժամ, որ երկ հնչի Երևանում, իրանք 150 գազմագերբության կարող են 200 հազարական դոլար պահանջել, բաժանել, որը որ ես վստահ եմ, շրջադարձային կլինի հայկական զին արդադրության մեջ, որը որ չենք փաստացի մենք չունենք էլ այսօր, անգամ փամփուշտի արդադրություն մենք փորձեցինք կազմակերպել եւ չկարողացանք, եւ որ պատերազմի օրերին մեր վրա իրենց արգերը չէր դադարում, իրենք երբ որ ռմբակոծում էին չէր դադարում, մեր կողմից ասենք մի հատ, հետո մի ժամից հետո նորից մի հատ, հետո մի ժամից էլի նորից մի հատ, հարց էի տալիս ինչի էլի իրենք այսպես լստում են, բայց իրենք չեն պատրաստում պատերազմի, մեր իշխանությունը պատրաստում է խաղաղության, ոչ պատերազմ, դուք ճիշտ եք ասում, անգեղծ ասած, ախր ես հոգնել եմ դա ասելուց, ցավոք մեզ ոչ մեկ չի հարցնում մենք ինչ ենք պատրաստում, պետքա մենք սա ճիշտ հասկանանք էլի, մեզ ոչ մեկ չի հարցնում թե մենք ինչ ենք պատրաստում, այնպես չի որ 44 օրյայից առաջ մեզ հարցրեցին մենք պատերազմ ենք պատրաստում, մեր վրա հարցակվեցին, մենք հասկանում ենք որ մեր թշնամու ախորժակը էլ ավելի գրգռված է, մենք հասկանում ենք որ մեր թշնամին, ես վստահ եմ որ դա ժամանակավոր է, ճիշտ ասած մի ակցիա էլ եմ մտածել, ուզում եմ մի հատ գալստուկ բերել էստեղ տալ, որ փոխանցի իր գործընկերոջ չէ, բայց դերևս ժամանակը չի, որ ինքը ծամելու բան ունենա, ես վստահ եմ որ այդ օրը գալու, ամեն մենք տեսնելու ենք թե Ալիևը ոնց է փնտրելու իր գալստուկը, որ ծամի, հեռու չէ այդ օրը, բայց մենք եկեք մեր անելիք անենք, մեզնից հասանելիք անենք, մենք այստեղ պատերազմի մասին խոսք չկա, այստեղ ընդամենը խոսք կա ռազմաշինաբերությունը զարգացնենք, որպիսի մեր վրա հարցակվող ագրեսողին կարողանանք, այսպես ասած, ադամները ճարտենք, ժողովրդական բառով ասած, եւ որ հարցակվեն մեր վրա, մենք ով է երաշխիք տալիս որ Ալիևը մեր վրա չի հարցակվելու, մենք երաշխիք ունենք, չէր թաքցնում որ պատասխանը, ուրեմն ի՞նչ է մեզ մնում, էլի խաղաղություն ուզենք, ամենաշատ հավատացեք, ով որ պատերազմի մասնակցել է ամենաշատ խաղաղություն ինքն է ուզում, այսօր թող իրենք սուտ չխոսեն, ինձ շատ խաղաղություն ոչ մեկ չի ուզում, բայց ես մի բան գիտեմ, երբ չեն հարցակում, թեկուզ լինի փողոցում, թեկուզ լինի քաղաքականության մեջ, երբ որ դու ուժեղ ես, ամուր կանգնած ես հողի վրա, այս ժամանակ մեր ասածը սա է, որ մեր հողի վրա ամուր կանգնելու ճանապարհը ուղիղ անցնում է ռազմաշինաբերության զարգացումով, եւ մենք պահանջում ենք, այնպես չի որ մենք եկել ենք խնդրողի դերում, չէ, մենք պահանջում ենք, եւ ինչ էր ասածս, այո, մենք այսօր այդպես հոգեկան մեր վիճակը, մնացած ռեսուրսային վիճակը այդքան չի ներում, որ մենք ամենօրյա ակցիաները սկսենք, չնայած եթե ունենանք անպայման ամենօրյա ենք սկսելու, բայց առնվազն ամիսը մեկ անգամ, ամեն ամսի առաջին 5 շաբթին մենք այս մեր պահանջին գալու ենք, հետամուտ ենք լինելու, եւ այնքան ժամանակ, մինչեւ սա դառնա օրակարգ եւ իշխանությունները հաշվի նստեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգ լինելու իրավունքի հետ, իրենք պարտավոր են ապահովելու մեր անվտանգ լինելու օրակարգը, եւ այդ օրը այդ անվտանգությունը թղթերով չեն ապահովելու, ինքն էլ խոստովանեց, ինքն էլ ասեց որ այդ ախր պայմանագրեր ունենք, որոնք որ ամեն օր խախտվում են, ինչի մասին է խոսքը, եթե թղթով հնարավոր լիներ անվտանգություն ապահովել, ապա այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացուց ավելի անվտանգ ոչ միտեղ չէր լինի, Հայաստանի Հանրապետությունից ավելի անվտանգ ոչ միտեղ չէր լինի, բայց մենք տեսնում ենք հակառակը, միչև ես այստեղ խոսում եմ, կարող է սպայի մի հատ խարամատ էլի հարցակվեն եւ ռմբակոծեն, իսկ մենք անպաշտպան ենք, ես կան հեր ինչ որ ասում եք, թղթի վրա վիրացում եք, հաշվարկներ կան, հստակ որ հարկ եղած դեպքում փոխանցեք կառավարության, ասենք են հավենք լսեցին ձեզ, ուզում են զարգացնեն, բայց ուղիներ չգիտեն, ունեք կոնկրետ, այսպես ասեմ, առաջ հաշվարկված չկա, բայց դա դժվար չէ կազմակերպել, առավել եւս պետությանը, էլ եմ ասում, կան այդ խմբերը, թաքուն չեն, ծածուկ չեն գործում, առավել եւս պետության համար իրենք տեսանել են, հայտնի են, տեղերը գիտեն, այդ մարդիկ տարբեր անգամներ առաջարկել են իշխանություններին, պաշտպանության նախարարությանը, որ մենք ունենք այսպիսի
այսպիսի մշակած զենք, այսպիսի տեսականի եւ անդարբերության եմ մատնում, այսինքն դա հաշվարկելը դժվար չէ, հաշվարկելը դժվար չէ։ Ասեմ ձեզ, անգամ կազմակերպություն կա, ով ընդամենը 20,000 դոլարի համար, 20,000 դոլար ունենալու համար չի կարողանում, ինքը լուրջ արդեն մշակել է, բայց պետք է փորձարկում եւ չի կարողանում այդ փորձարկումը անել։ Եթե նման ցանկություն ունենան, այսպես ասեմ, մենք կօգնենք։ Մենք կօգնենք իշխանություններին այդ ամենը եւ հաշվարկանել եւ մշակել եւ այդ կազմակերպություններին ինվենտարիզացիա անել եւ հետո գիտեք ինչ, պետք է պաշտպանության նախարարությունը իջեցնի իր պահանջները նաեւ։ Պետք է ինքը հազարություն տա, իջեցնի իր պահանջները, որպեսզի այդ ուղղությամբ աշխատենք։ Մենք ենք շնորհակալ, հիմա մի երկու ելույթ։ Եվս մի նոր պատերազմ ցեղասպանական ելքով մեզ մոտ չկա գալիք պատերազմի զգացում։ Ավելին, կազմակերպվում են տարատեսակ ուտեստների, խմիչքների եւ երկի փառատոններ, որոնք նպատակ են հետապնդում շեղել ժողովրդի ուշադրությունը եւ նրան պահել թմբիրի մեջ։ Այդ փառատոնները բյուջեի աննպատակ մսխում են։ Հորդորում ենք եւ պահանջում աննպատակ չմսխել բյուջեի փողերը, դրսից բյուջեի հաշվին չհրավիրել տարատեսակ երկիչների համաշխարային աստղերի։ Հիմա մեզ այլ բան է հարկավոր։ Ուժերը եւ առկա ռեսուրսները պետք է համախմբել դիմագրավելու գալիք պատերազմին։ Կամք հասարակական նախաձեռնությունը պահանջում է առկա ռեսուրսները ուղղել Հայաստանի ռազմաարդյունաբերության զարգացմանը, դա կնվազեցնի դրսից ունեցած կախվածությունը եւ կզարգացնի տեղական արդյունաբերությունը։ Ականջալուր եղեք մեր կոչին, քանի դեռ ուշ չէ։ Այսքանը։